Ամերիաբանկը ներգրավել է 150 միլիոն եվրոյի ֆինանսավորում Վերակառուցման և զարգացման եվրոպական բանկից։ Սա ՎԶԲ-ի կողմից Հայաստանի մասնավոր հատվածում երբևէ իրականացված ամենախոշոր գործարքն է։ Վարկն Ամերիաբանկին հնարավորություն կտա ֆինանսավորել միկրո, փոքր և միջին ձեռնարկություններին, առավել ուշադրություն դարձնելով մարզերի հաճախորդներին և նոր վարկառուներին։ Yes, Exchange. Let's we exchange exchange. it. And we say, Colleagues, friends, today we are signing. Այսօր ՎԶԲ-ի հետ ստորագրում ենք 150 միլիոն եվրո ընդհանուր սահմանաչափով ֆինանսավորման պայմանագիր փոքր ու միջին ձեռնարկությունների և կանաչ ծրագրերի աջակցության նպատակով։ Սա մեր բազմամյա գործընկերոջ ՎԶԲ-ի հետ գրանցած ևս մեկ նշանակալի համատեղ ձեռքբերում է, և ուրախ եմ, որ կնքում ենք այս գործարքը, որը թույլ կտա աջակցել հայկական ընկերություններին, բավարարելով նրանց ֆինանսավորման կարիքները։ Ներգրավված 150 միլիոն եվրոյից 60 միլիոնը բանկը կուղղի կանաչ տնտեսության անցմանը։ Ամերիաբանկը հանձնառու է միջոցների առնվազն 40%-ն ուղղել կանաչ ներդրումներին, բարձրացնելով ռեսուրսների արդյունավետությունը և վերականգնվող էներգիայի արտադրությունը։ European Bank for Reconstruction and Development and Ameria have Այս գործարքը նշանակալի ձեռքբերում է նաև իր չափի տեսանկյունից՝ 150 միլիոն եվրո, որը կտրամադրվի երկու փուլով։ Հատկապես կարևոր է կանաչ ֆինանսավորման սահմանաչափը՝ 60 միլիոն եվրո, որը կուղղվի կանաչ ներդրումների իրականացմանը։ Նշված ներդրումները թույլ կտան աջակցել Երևանում, ինչպես նաև Երևանից դուրս շրջաններում գործող հայկական միկրո, փոքր և միջին ձեռնարկություններին, օգնելով նրանց դառնալ ավելի դիմացկուն ու ավելի անկախ և ավելի արդյունավետ օգտագործել ռեսուրսները։ ՎԶԲ-ի և Ամերիաբանկի գործակցությունն ավելի քան 15 տարվա պատմություն ունի։ Համատեղ աշխատանքի ոլորտները բազմազան են՝ կանանց կողմից վարվող բիզնեսների և ՓՄՁ-ների ֆինանսավորումից մինչև կանաչ տնտեսության ֆինանսավորմանն ու էներգոարդյունավետության բարձրացմանն ուղղված վարկային ծրագրեր։ Սա միայն վարկային պայմանագիր չէ, այն վերահաստատումն է ՎԶԲ-ի և Ամերիաբանկի միջև երկարամյա խորը, ընդգրկուն և բովանդակալից համագործակցության, ի շահ մեր հաճախորդների բիզնեսի զարգացման և ի նպաստ մեր երկրի բարօրության։ Ամերիաբանկը Հայաստանի տնտեսության ամենախոշոր վարկատուն է։ Իր թվային լուծումների և մեծ քաղաքներում ու երկրի ամենախիտ բնակեցված շրջաններում գտնվող 26 մասնաճյուղերի շնորհիվ Ամերիաբանկը հնարավորություն ունի ֆինանսավորել մասնավոր հատվածի ընկերությունների լայն շրջանակ։